երկություն չունի, թողասի ավելի մանրամասն կարադառնանք թեմային, բայց բոլորս գիտենք, չէ՞, այս ցեղասպանության մասին, երբ տեղի ունեցավ, ասա յու, 1918, շատ ապրես 10 թվականին, հովամիսը, ապրիլի 24-ին, շատ ապրես, ում կողմից իրականացված երեխեք ես ոչրագործություն, ցեղասպանություն, ցանկացած վատ բառ, որ կարելի է նկարագրել ու ներկայացնել, կարող ենք ասել, թուրքերի կողմից, Օսմանյան Թուրքիայի կողմից, Օսմանյան Թուրքիայի, լավ, նաև գիտենք, որ մոտավորապես 2 միլիոն հայեր, միլիոն ու կեսից 2 միլիոն հայեր, անմեղ հայեր դարձան այս ոչրագործության, ցեղասպանության զոհը, ու այսօր ես կուզեի, որ ես չգիտեմ, տերունական աղոթքով մենք բոլորս, ուղղակի, թեկուզ նստած տեղից մեր հոգու, այսպես պարտքը, հոգեպես, թեկուզ կուզեք բարձրաձայն չէ, ուղղակի, մտքում մենք այս զոհերի համար աղոթ ենք, ևս մեկ անգամ, լավ, թեկուզ մտքում հայր մերը մենք ամեն մեկս ասենք, կլինի, համաձայն եք ինձ, դե սկսենք ասել, լավ, կուզեք բարձրաձայն, շատ ավելի ուրախ կլինեմ, եթե գիտեք բոլորս, ինձ թվում է պարտավոր եք. Չգիտեմ. Ինչի հոգ ջան։ Լավ, մյուս դասին ես քեզ գրած կբերեմ, կսովորես։ Մենք չենք սովորը, ոսը ունենք։ Ունենք։ Հիմա փորձենք կարդալ, հա՞։ Թեկուս կարդալով բոլորը մեկ անգամ ամեն մեկս մեր հոգու հանգստության համար աղոթենք, այս միլիոն ու կես զոհերի համար։ Գնացի հայ մեր։ Հայր մեր, որ եկինից ես, սուրբ եկեցի անունքո, եկեցի արքայությունքո, եկեցի կամքո, որպես եկինս և երկրի, ծած մեր հանրապազոր, տուր մեզ այսօր, և թող մեր սպասվիս մեզ, որպես և մենք թողում մեր պարտաբանած, և մի տանի ըստ մեզի փորձություն, այլ հրկյա ըստ մեզի չարե, զիքոր է արդայություն և զորություն և պարտ հավիտյանս ամեն։ Ամեն։